Սիրելի հետևորդներ ջան, բարի լույս, բարի խաղաղ աշխատանքային երկուշաբթի մեզ բոլորիս։ Ուրեմն, չգիտեմ որտեղից սկսեմ, որտեղից վերջացնեմ, բայց գիտեմ շատերի դա հետաքրքիր լինելու, ոնց ա հասել, ինչ ա հասել։ Մաման շատ լավ ա հասել, փառք Աստծո տանն են, հետները խոսացել եմ։ Այդ ինչ ասեմ, շատ անհանգիստ գիշեր եմ ունեցել, մինչև ժամը 2-ը ոչ ես եմ քնել, ոչ Ալեքսը, հետաքրքիրն էր, հաքյաս, որովհետև ես իմ հոգու խորքում էի անհանգստություն չէի տալի, դե երեխուն մտածում էի այդքան տրանսպորտի մեջ գնալ գալուց ժամը 5-ից մինչև 9 անցկես մենք դրսերում ենք եղել, մտածում էի Ալեքսը կհոգնի, բայց չէ, փաստորեն ու շուտ կքնի էլի, բայց փաստորեն չէ, ինքն էլ էր անհանգիստ, սիրելի հետևորդներ ջան։ Սպասել ենք այնքան, տեսել եմ այն պահը, ոնց էր Նարեկս ալ տատին վարդ էր նվիրում։ Ես մտածում էի, որ Ալեքսը քնած կլինի, մեկ էլ Ալեքսն էլ էդ զարթնեց, հոգու խորքում սուսիկ-փուսիկ պառկել էր այ, ինքն էլ տեսավ, խոսաց, հագի, էն էլ հագի Ալեքս, սվիտրդ էլ հագի ցածր։ Կոֆես էլ եփել եմ եկել, շատ-շատ, սենց գիշեր մեկ էլ ես իմ թե երբ էի ունեցել։ Չէ, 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 այն սպիտակը թվետ։ Բոբիկ մի ման գա, էլի խնդրում եմ։ Այ, այն որ գլխումս սենց ոնց որ թե աշխատանքային եռուզեռքնի, բայց դեմքս այդքան էլ շատ չի ուռած։ Իհարկե, աչքերիս փոսիկները երևի թե կնկատեք, որ հուշում ա էլի, որ չքնած մարդու աչքեր ա սա։ Մի խոսքով եկել ենք սենյակ, ես իմ մտքերի հետ, Ալեքսն իրա։ Ես չեմ սիրում, որ մարդը ճանապարհ գնա ու 5 րոպեն մեկ զանգեի, ասեի՝ Դավիթ, որտեղ հասաք, Ինգա, որտեղ հասաք։ Մի խոսքով էլի լուռ ու մունջ, այն սաղս էլ հոգու խորքում վախում ենք, չէ՞։ Ախպերս մի հատ լավ խոսք ունի, ասում ա, որ սամալյոտ ես նստում, դու քո Աստծու հետ ես նստում, հույսդ դնում ես Աստծուն ու գնում, всё։ Օդի մեջ մարդ ես, հմի նույնը մերն էր, մանավանդ այն դեպքում, որ գիտեմ, մերս լավ տեղը տեղին վախում ա սամալյոտից։ Նես չի, ես չեմ վախում, ուղղակի վախես չվախես, էդ ա, այլընտրանք չունես, չէ՞ որ դու ես ընտրել։ Ես քո ընտրությունը։ Ռեգիստրացիա եմ բերում, դու ցույց տու։ Ալեքսին էլ վիդեոներ, էլ նկարներ, Ալեքսս իրա ուզած ռեգիստրացիայի տաբլոն ա նկարել, ցույց տվեցինք, հա՞։ Գոհ ես, բայց սա սրա հետ չսազաց, Ալեքս։ Բայց սա սազաց, դու սա չէիր անել։ Չէ, չսազաց, դուրս չեկավ, Ալեքսը հագավ կանաչ ու սպիտակ, չէ, Ազիզ, դարակը բացի։ Ես իմ քեռի Ալեքս ջան, դարակը բացի։ Քեռի հետ ուղարկի Հա։ տան մաշոր։ Հա, Ալեքսի սրտով անցել ա, որ քեռին իրան սպորտիվկա ուղարկի, հա, սպորտիվկա էիր ուզել։ Հա, սպորտիվկա էի ուզել ու մեկ է շալվար։ Հա, ու մեկ է շալվար ա ուզել, բեր։ Էս արդեն մեծ ա, կամ է փոքր։ Չէ, սա գույներն իրար հետ դուրս չեկավ։ Բացի դարակը, Ազիզ, այդ ցելոֆանը տակին նայի։ Ահա։ Այ դա հացի։ Հա։ Սահակի, սարսալ ենք։ Որ պապան հետո սարնի ֆոտո կասես, որ սահման օգնել։ Հա, պապան էլ որ առնի, Որ իդի որ պետք է Թարախոսներ հետ նես բերենք Ռուսաստան, Ահա, հա, չթողնամ հետո մեր տունը խայտառակներ։ Հա, սրտի։ Հետո տատին էլ ձաղ կառնենք Հայաստանից։ Անպայման։ Ես իրան կնվիրեմ, իր հետ կնկարես։ Ահա, սենց բաներ։ Հագի Անետ ջան։ Այս սերաֆոնը գցում ենք ախոտ, հետո Այ, հագի լավ հետո։ Տեսակ, սպիտակը դուրս չեկավ կանաչի հետ։ Լա շուգարի բանաներ սիրում է, լա։ Հա, հա, ահա, այդ ա լավ է։ Ուրեմն, հետ գալուց լիֆտ որ նստեցինք, վերելակ լավ ասեմ։ Աղջկեքի հետ չհասկացա այդ ոնց Ալեքսը, ինչ որ թե աղջկա հետ շփվեց, Եվ կոնֆետ տվեց։ Բերել ա բացեց էլի հետևորդներ, բոլորից ծանոթ կլինի, ծերից պոկել, էս էլ դրել, որ ինձ բաժին լինի։ Համի մի պուճուր պոկեմ։ Մի պուճուր պոկել, մի պուճուրն էլ ինձ կտաս։ Ահ։ Այ այս ձևի ջիգարով տղա ունեմ։ Ես այս պահին չեմ ուտելու։ Չգիտեմ, ձեր մոտ էլ ա տենց։ Ես ամեն րոպե չեմ կարող կոնֆետ ուտեմ։ Ինձ թվում ա կոնֆետ սիրող մարդը ուրիշ ա առնում։ Պահը պետք ա գա, որ ես իմ սրտի կոնֆետը ուզեմ ուտեմ։ Այնպես չի, որ ամեն օր կզարթնեմ ու սենց կոնֆետ կուտեմ, կոնֆետ, հա կոնֆետ։ Գնամ, ձեռքերս լվամ ու գամ։ Ահա, ձեռքերս լվացի, Ալեքսի շորն էլ հնարավորինս մնացել ա հատկած։ Նույն ձևը տեղավորեմ։ Տեսակ, այ մամա ջան, դուրս չեկավ։ Ինքը որ սենյակը տաք էր, երևի մի քիչ հալվել էր, ինչ ձեռքերս կպավ ու տհաճ զգացողություն ունեցա, հետո Վազիս ջան։ Դրա տախտակ են ինձ ուղարկել։ Հա, հա, լավ։ Այդքան բան, սիրելի հետևորդներ ջան։ Ժամանակին թռավ, հլա մաման ասավ, դե տոմսում գրած էր 9:30, արդեն зал ожидания-ն սպասած սրահ, ճիշտ եմ, չէ՞ ասում, եթե սխալ եմ, կուղղեք, ես դրանից չեմ նրվի, ոնց են ասում, ականջս ձենացավ էս պահին։ Ասավ, որ սիրելի հետևորդներ ջան, ընդ գրել ա, որ 9:10, մի խոսքով սամալյոտի մեջ էլ Ալեքսին ցույց տվեց, բայց ապրի Ալեքսս, Ալեքսն իրոք մեծացել էր, Նիկային էլ էր շատ հետաքրքիր, ասավ, ոնց ճամփու դրեց, հա, Ալեքս, պապան։ Ասի լավ ճամփու դրեց համատատուն։ Հա, պապան, պապան։ Всё։ Ասի պապան արդեն տատին ճամփու դրեցին, գուրավ ռեգիստրացիան անցավ։ Ինձ լավ է, որ տատու ռեգիստրացիան Հա, ցավոտ տան։ Էս ա որ քեին տենա։ Ճանապարհները շատ-շատ մտածում էի, էլի անհանգիստ, բոլորս, մերս էլ էր մտածում, դե ձյուն, բուխ, բորան, մաման ասում էր Ստեփանավան ձենով քամի ա, այնքան ծիծաղել էի, բայց դե մեկ-մեկ էլ նմա հետո դե եղանակի տեսությունն էլ էր տված, որ վերջ էլի, կարգին տեղը տեղին ձմեռը, ձմեռը էնա պետքա ձմեռ անի, թե չէ մեկ-մեկ նայ, մենք հունվար, փետրվար տաք ա ալնում, գալիս ա ծառերի ծաղկման շրջանում է, կետենում ես, բնությունը խառնվեց իրար, իսկ սենց էլի հետևորդներ, հուսանք, որ ճիշտ կլինի, լավ կլինի, տեղին կլինի։ Ինչևէ, ուրեմն դրանից հետո մի քիչ ուզում եմ երթևեկության մասին խոսամ, երեկ չեմ հիշում, կծկտուր եմ պատմել, ոնց եմ պատմել, Դե գիտեք, որ Երևանում ես կարող եմ կողմնորոշվեմ, ժամանակ կար, որ 201 համարն էր տանում աերոպորտ, Գազել կոչված, եթե ճիշտ եմ ասում այդ մեքենայի մակնիշը։ Հետո արդեն ավտոբուսներ հանեցին, շատ հաճելի, շատ լավ, ավտոբուսով ավելի հարմար ա, մարդիկ իրանց ճամպրուկներով, մի խոսքով շատ չմանրանամ։ Ու դե որ դուրս եմ եկել փողոց, ոնց մյուս տրանսպորտները, նենց էլ դրանց անընդհատ երթևեկության մեջ տեսել եմ։ Հիմա երեկ հերթը հասել ա մեզ, էդ ա մասիվից իջել ենք, պրոսպեկտ, Մալիբուի կանգառի, չէ՞։ Այնտեղ մի հատ աղջիկ էր ճամպրուկը ձեռին, դե պարզ հասկացա, որ գնում ա աերոպորտ։ Հայերեն ասում եմ, դուք էլ եք գնում, не, я не понимаю, тудым-сюдым, էտա ռուսերենով հետը շփվեցի։ Ու բանը, մեկ էլ ասում ա, ուղիղ 40 րոպե սպասում եմ, շարժ չկա, ասում ա, մարդիկ ինձ հուշեցին, որ մի կանգառ ներքև իջնես, 201-ով կարաս գնաս, մի կանգառ ներքևն էլ արդեն City կանգառն էր, որ նախկին կանգառն էր էլի, որտեղից կարում էինք գնայինք, հետո ծանրաբեռնվածության պատճառով արդեն Խորենացու կանգառ տեղափոխվեցին շատ ավտոբուսներ, մի խոսքով ինձ թվում ա շատերդ գիտեք։ Երբ որ այդ աղջիկն ասեց 40 րոպե ա չկա, մտքումս ուրախացա, ասի ուրեմն էս ա ուր որ ա, կգամ, մտնեմ ծրագիր, ծրագրով նայեմ։ Մեկ էլ եկավ։ Հա, ծրագրով նայում եմ, սիրելի հետևորդներ ջան, սկզբից չգտա, անգամ չէր երևում։ Մի 5 րոպե հետո նայում եմ, միտեղ կանգնած ա, մի 5-10 րոպե հետո եմ նայում, նորից ա կանգնած։ Հասկացա, որ մի բան այն չի, այդ աղջիկն ասում ա, ասի, արի տաքսով գնանք, ասում ա, չէ, ես դեռ շատ ժամանակ ունեմ, ու ինձ պետք ա, որ համ ժամանակս անցնի, համ էլ տրանսպորտով էժան ա, դուրս եկավ, ասում եմ, նայ, էլի խոսքի օտարերկրացի մարդը, ամեն կապ չունի, ով որտեղ լինի, տնտեսող ու խնայող մարդը ամեն ոլորտում ու ամեն տեղ էլ փաստորեն տնտեսում ա, հետաքրքիր է։ Ու սիրելի հետևորդներ ջան, մի մտքից մեջ մտածում եմ, էտա զանգեցի մամային, մաման ասավ մի վրազի, իմ ռեգիստրացիան 7:30 ա սկսելու, դու եթե 6-ն ա ու տեղ ես, ինչ ես, տաքսով գալի, ես գիտեմ Ալեքսը ավտոբուս ա սիրում, տուդա, սյուդա, սենց բաներ, եկեք ավտոբուսով։ Դե եկեք ավտոբուսով, ավտոբուսով։ Ես էլ մտածեցի, մեկ իջնեմ City 201-ով գնամ, հետո Ալեքսի դուրը դա չեկավ, ես էլ չուզեցի էլի իրան նեղացնեմ։ Չի տանում Ռուսաստան։ Սպասի, Ալեքս ջան։ Այդտեղից տեսա, որ պետք ա նեղվի եւ այլը եւ այլը, ասի լավ, գնամ Խորենացու կանգառ, որ Խորենացու կանգառ գնացի, գնալու դեպի ավտոկայան, նայում եմ էլի տրանսպորտին, սիրելի հետևորդներ ջան, կանգնած ա, ոնց տեսել եմ, նույն ձևով կանգնած ա, ամոթս են կողմ դրի ու հենց վարորդին փորձեցի հարցնեմ, որովհետև դեմում էինք կանգնած, ավտոբուսը դելիքն էր, հենց դռան մոտ կանգնած էինք։ Կողքին մի հատ մարդ կար, ասեց իրանք ժամ ունեն։ Իրա ժամը պիտի գա, Օպերայի դեմն ա կանգնում, ասեց, ու նոր քշում են։ Այդտեղ արդեն ոնց որ սենց ուրախացա էլի, որ Ալեքսի սրտով կլինի, որովհետև ինքը երբվանից ուզում էր, որ ավտոբուսով գնա աերոպորտ։ Գնացինք ավտոկայան ու դե ցուրտ, ես էլ վախնում եմ, որ միտեղից մի վիրուս, մի բան չշալակենք, դրսերում այդքան շատ չենք մնում։ Ալեքսին ասի, արի 15 րոպե սպասենք։ Կգա, կգա, չի գա տաքսով գնանք, կուշանա։ Խաբեցի։ Ասի, որ կուշանանք։ Այդ դեպքում, չէ, ես տաքսի չեմ ուզում, ես ավտոբուս եմ ուզում, ասի, բա տատին չենք հասցնի։ Մի խոսքով, 15 րոպեն է սպասեցի, ավտոբուսը չկար։ Չկար, չկար։ Գնացի տաքսու դուռը որ բացեմ, մտե դե տաքսիներ են կանգնել։ Հենց ուզեցա բացեմ, որ ասեմ կտանեք մեզ աերոպորտ, մեկ է, մամա, 100-ը, հետո ես էլ նայեմ 100-ը, նստեցինք ու գնացինք շատ հեշտ, արագ, դե կիրակի, շաբաթ կիրակի, երթևեկությունը թեթև ա Երևանում, իրոք զգալի տարբերություն կա, մի էսա այսօր որ գնամ Պուլս Մեդ, սիրելի հետևորդներ ջան, արդեն իսկ գիտեմ էլի ինչ ա կատարվելու, ես մի բանից եմ շատ զարմանում, ուրեմն, եթե սխալ եմ, ինձ էլի կուղղեք, համ հետաքրքիր ա, համ շատ զարմացել եմ։ Ես մտածել եմ, սիրելի հետևորդներ, օրինակ, Աջափնյակի ապրող երեխեքը կգնան Աջափնյակի դպրոց, հա, ստեղ տենց ա, ամեն տարածաշրջան, հա, ամեն թաղամաս ունի իր դպրոցն ու պարտեզը, բայց ինչ որ թե նայում եմ ու երեխեք կարան նստեն, դպրոցականներ, 8-րդ, 9-րդ դասարանի, տենց 7-րդ, երեխեք կնստեն ու լավ երկար էլ գնում են։ Օրինակ, այն անգամ ես նկատեցի, որ սենց մի հատ լավ մեծ խումբ Լունապարկի հենց կողքի կանգառից նստեցին երեխեք ու եկան 8-րդ հիվանդանոցի մոտ իջան, շատ-շատ զարմացա։ Պահի տակ մտածեցի, որ կարան պրակտիկանտներ լինեն եւ այլն, եւ այլն, դե մտքի վառ երևակայությունն ա, չէ՞, բայց իրանց ուսապարկերից, խոսալու թեմաներից, այն որ պարզ երևում էր, որ նախ ուսապարկ չի, իրանցը հենց պայուսակն ա ու դպրոցական թեման են քննարկում։ Ալեքս, լա հեռախոսս դու վիդեոն քաշվեց մի հատ դզը։ Տենց բաներ, սիրելի հետևորդներ ջան։ Հա, դուր ես մեկով նկարում եմ, այդ մեկով կարող դզեմ։ Ժամը 8-ից է, ուղիղ ժամը 8-ից, էտա 2:30 եմ քնել, քունս չէր տանում, դե ոնց կլինի, պառկես ու հանգիստ ուղեղը տանջատես քնես, երբ որ սաղ ընտանիքը դրսում ա, կոպիտ ասած, մերդ օդում, ախպերդ, ախպորդ տղեն, կինը, մի խոսքով, սաղ դռանը։ Էդ էլ արդեն չի լինի էլի, որ քնես, ոնց քնես, չգիտեմ։ Սիրելի հետևորդներ ջան, էտա մտամ թե 2:30-ից խիղճս հանգստացավ, բայց մեկ ա էլի քունս չէր տանում, մտքերս հեռուներում էր շատ, փառք Աստծու, էլ առաջվա նման չի, մի ժամանակ ինձ նենց դժվար ու անհասանելի էր թվում, որ ես ինչ որտեղ կարամ գնամ, դա շատ թանկ արժե, չգիտես ինչ, չգիտես ինչ, բայց ընդամենը ես մեկ-մեկ շատ եմ մտածել այդ թեմայով, մարդը որ լավ ուզում ա, ամեն ինչին էլ հասնում ա, ընդամենը ցանկություն ուզելը մի բան ա, իրագործելը լրիվ ուրիշ բան, իրագործելու համար շարժվելու աշխատել ա էլի պետք, ոչ թե գումար աշխատել, այլև հենց աշխատել։ Ստեղ ինձ իմ ընկերուհին ա զանգում։ Ահա, սիրելի հետևորդներ ջան, մեր մոտ համարյա թե օր ա կիսվել, Ալեքսը գնաց պարապմունքի, ես ուզում եմ մազերս կապկպեմ, պիտի ներկեմ էլ մազերս ու գնամ դեպի խոհանոց։ Երեկ որ եկել ենք։ Դրանից հետո բան եմ արել, իրիկունը ուշ էր, այն ուշ էր, հա, հավից գրել եմ, մի քիչ եփել, մի, մի բաներ ունենք ստեղ, բա մեր գազար, մազար, կարող է երկու հատ գազար հանենք, ինչ կասեք։ Գնամ խոհանոց, ինչ եփել, այսօրի հարցեր կարգավորենք, հետո դուրս եմ գալու, Ալեքսին ասում եմ, ուզում եմ ճաշ եփեմ, ասում է, չէ, ես ուզում եմ դու գնանք այսօր ման գանք, ես հաց չեմ ուտելու, ասում է, բայց թե բան էի արել, ինչ էի արել, այն հավի կրծքամիս էի եփել, ինքը էլ համը տեսել ա, ու մի հատ բրինձ դնենք։ Բրինձի փելով անեմ աչքիս, քանի ամեն ինչը խախտում է, կարենամ նկարեմ էլ։ Ոյ, ճիշտ են էլի ասում։ Պրազոյ։ Գործը լավ չի։ Չքան վրա անեմ, չքան թավ փնեմ։ Կարամ սենց անեմ։ Հեշտ ու հանգիստ։ Այդքան էլ ա ցած լոխ սոխ չէր։ Էս սոխը։ Սերի հետ Արտակ ջան։ Մի անցնենք գազարին։ Երկու հատ էլ գազար եմ մաքրել։ Հետո բրինձն եմ մի հատ նայեմ։ Սալվան։ Այսպես։ Այսպես։ Այն գունավոր պղպեղներից էլ ունեմ, բայց թե նա կթողամ տենց կուտենք որպես բանջարեղեն։ Այն անգամ էի վերցրեցի թիից։ Այս մաքրեցինք։ Մնաց լվալը։ Այս գնաց դե։ Թավեն միացնեմ։ Պահենք։ Մի հատ էլ սին անենք։ Վերջ։ Հիմա բուսայուղով եմ եփելու։ Բրինձս էլ հանեմ։ Ու անցնենք Սպասեք։ Բաներ չեք ասի։ Սաղիս է տա չէ, ուզում է սով ինչ եփենք, էդ ինչ եփենք։ Սուպ էի ուզում, բայց թե մտածեցի, որ ավելի լավ արի բրինձի փլավ եփեմ։ Մի քիչ շատ եփեմ, երկու անգամվա համար կեփեմ։ Գնացի։ Ուրեմն, սիրելի հետևորդներ ջան, այստեղ արդեն ինչ եփել այսօրի հարցերն եմ կարգավորում, մի հատ խառնեմ ու չթողամ, այդ խառնելը պետք չի արդեն իսկ։ Ահա։ Այս սենց հանեմ, ստե մի հատ մաքրենք, այս էլ թողանք, որ էլի մաքրենք։ Ու այնտեղ էլ Ալեքսը մեր լավ հետևորդների հետ է շփվում։ Տեղդ փոխի, եթե լավ չի լսվում։ Ա, կապը լավ չի լսվում, է։ Տեղդ փոխի, նորմալ խոսա։ Մարդը իր հեռախոսով ա ուզում շփվի։ Այ, ես պղպեղներից էի ուզում դնեմ։ Վերջի պահին փոշմանեցի։ Գիտեք, ճիշտ ինչ արվում, սիրելի հետևորդներ, մանդարին չիկի։ Բայց դե ինչ ա։ Ստեղ էլ ունեմ։ Եկեք ստեղ։ Համ տեսենք, որովհետև ես լվացել եմ ու սենց դրել տոպրակը։ Դրա համար սա ուզեցի։ Էն մեկը լվացած չէր։ Այս է նոր վաֆլին ա։ Օպա։ Այս էլ սիրո բացել։ Համ տեսենք։ Ալեքս, խոսում ես։ Դե արի ստեղ, եթե չես խոսում։ Ոչինչ, արի։ Ովքեր են սիրում այս մանդարինները։ Իրանք սեզոնային բնույթ են, չէ՞, կրում։ Ինտերնետ չունեմ։ Հա, ինտերնետը այսօր լավ չի։ Հա։ Փակի դուռը։ Տեսնես, երբ Դուրս չգնաս։ կսարքես ինտերնետը։ Ինտերնետի կապ, այդտեղ մի նստի էլի, Ալեքս ջան, մեր տարածքը մի նստի։ Թե չէ, մի հատ ինձ մանդարին տուր։ Դուռը փակի, սրտոջ։ Կարող է օկտոբերից էլ ինտերնետը Ինտերնետի կապը այսօր լավ չի։ Ոչինչ, և իրանք սարքեն էլ ինչ ասում։ Առաջ։ Արա մի հատ հաստամ։ Ալեքս, Բայց չմերժես։ նկարելու վաղտ պետք չի հետը։ Չէ, որ վերջացնես, ես կհաշտայք ինձ զանգային ուղարկեմ, ասեմ Հետո, կհաշտայք։ Ալեքս, Հա, դե հետո։ հա, հետո կուղարկեմ։ Այսենց բաներ։ Հետևորդներ ջան։ Համով է։ Քաղցր ու լավ մանդարին։ Այն որ մեր ու մանուկ սիրում են, չէ՞, կա տենց բան։ Այսօր էլ հորով մորով վարեցինք, այ չեք պատկերացնի, թե ինչ կարգի թեթևություն ա գալիս ոտքերիս։ Այ, բացուրդ։ Այ, էս ինչ ա կատարվում։ Այս երբ դիտական։ Ստականա, Հա, բա։ 52-ով գնանք Կոմիտաս, կակաո խմես պոնչիկանոց։ Սրանով։ Հրա հարցնեմ էլի, բա։ Գիտեմ, որ գնում է։ Չէ, հարցնեմ, ասեմ, գնում ա, բայց։ Հա։ Բայց որ արի գնա։ Սպասի։ Պրծի, արի դռները չփակվի։ Հա, մեր չենք սորչի։ Արի պրծի։ Հա, գնա։ Չէ, գնա։ Կոմիտասով եք, չէ՞ գնում։ Ահա, սիրելի հետևորդներս, իջել ենք իմ սիրելի պողոտայում։ Կոմիտասի պողոտան ա, Փափազյան խաչմերուկ։ Գնանք թող կակաո խմի Ալեքսը։ Թողանք գանք։ Ստեից էլ հարմար ա։ 24-ը կնստենք ու ուղիղ մեր կացարան։ Այսենց։ Նախորդ անգամ Տաշիրի համար էի գրել։ Այո, ճիշտ էի գրել։ Համամիտ եմ շատ, աստիճանաբար դեռ ամառվանից ես զգացի, որ իրանց որակը գցում են։ Ու այսօր ավելի հետաքրքիր ու լավ տեղեր կան սնվելու։ Եթե խոսքը վերաբերվում ա սնվելու ժամանցի, մի խոսքով մարդ կա կգնա Տաշիր, մի բաժակ սուրճ կխմի, մարդ էլ կա կգնա իր օրվա լանչը կանի։ Ամեն դեպքում այս պահին ուզեցի, որ երեխան գնա իր կակաոն խմի, ես չեմ սիրում, բայց թե չի նշանակում, որ եթե ես չեմ սիրում, ուրեմն Ալեքսը պետք ա չխմի։ Կոֆե էլ չեմ ուզում, գլուխս ուժեղ ցավում ա։ Այնքան որ նայում եմ գրած ակցիա, գլխի չեմ ես ինչ ակցիայի մասին ա խոսքը։ Հետո հասկացա գրիլի մասին ա։ Աշխատողներ են ուզում, եթե որևիցե մեկին պետք ա, բարձիր ասեմ, միգուցե մեկնումեկիդ համար օգտակար բան արած կլինեմ, չգիտեմ։ Սենց։ Կոնչիկ էլ ես ուզում։ Հա։ Հա։ Նախ կոնչիկ ուտելու։ Ու կակա։ Հա։ Հա, սա տանեմ, եթե ուզում ես, ես մտածեցի մենակ կակաո ես ուզում։ Չեմ, Ալեքս ջան։ Ստեղ են, չէ, ասում, ինքը կոնչիկ, կերածն կոնչիկ, կակաոն վերջինն էր, խոսքով։ Սիրելի հետևորդներ ջան, այ թե ինչ ա նշանակում, իրոք Աստծո պլաններն ուրիշ են, իմը ուրիշ, ասում էի մաքսիմում մտնենք մի 20 րոպե, էլի մի բաժակ կակաո, վերջում կոնչիկ ուզեց Ալեքսը, ես էն փոքրներից էի ուզում, էն է որ չկար, ուրիշ հավես չարեցի, մեկ էլ իմ համար նստած, մեկ էլ իմ հարևանուհուս աղջիկը, կան հետաքրքիր էր, հա, բան արինք, շփվեցինք, ահագին, որն ա, մի 10-15 րոպե, այնքան հետաքրքիր էր, անսպասելի էր, ոչ թե հետաքրքիր էր, տենց բան էր, ես լսել էի իրա մասին, որ մեր կողքի գյուղերը մա ամուսնացել, մեր տարածաշրջանի, այնքան լավ երեխա ա, մեկ էլ ասում եմ, ճիշտ եմ, չէ՞, լսել, ամուսնացել է, օ, երկու երեխա ունեմ, սենց բանով, Այդ հետայները թռչում են, հեյ։ Վայ, գնաց 24-ը Ալեքսը, վсё։ Մի կես ժամ դեռ մենք ստեղ մենք։ Լավ որ մի րոպե շուտ դուրս գայինք, այ։ Մենք է հասցնի վազելն անիմաստ է։ Տենց։ Սիրելի հետևորդներ ջան։ Կրկին անգամ համոզվում ես, որ լավ հարևանից լավ բան մեկ էլ էլի լավ հարևանն ա։ Խոսացինք։ Ու վсё։ Հիմա թարս էր։ 24-ը գնաց։ Են աստեղ գոնե խանութ կլինի, մի հատ ներկ առնեմ։ Այն պրոֆեսիոնալ ինչ որ թե ուրիշ ներկեր էին։ Այն օրվա այն աղջկա մոտ մտածում եմ կբռնի, չի բռնի, կլինի, չի լինի։ Մի խոսքով։ Պետք է սառենք։ 24-ից են կոմ, ոչ մի բան չենք նստելու, Ալեքս ջան։ Չէ, չէ, нет։ Չէ, Ալեքս ջան, ինձ մի համոզի։ Նստելու ենք միայն 24։ Այ, ցուրտ է։ Մի, չխմես, չխմես, չէ։ Կակաո է գրի, ջուր, Ալեքս։ Չէ։ Այդպես բաներ։ Ձյուն ա գցում, ժողովուրդ, ձյուն։ Կոնկրետ մի ձևերով ձյուն ա գցում։ Ահա, սիրելի հետևորդներս, այսօրն էլ մոտեցավ իր տրամաբանական ավարտին։ Հիմա նայենք, երկինքը սկսեց էլի նորից մառախուղ անել։ Ձյուն ա գալիս, էս ուր ա գալիս, էս ինչ խաբար ա, էս խի ա էսքան շատ գալիս, էդ չեմ հասկանում։ Սիրելի հետևորդներ ջան, չի ուզում էլի դուրս գանք, լավ բան գանք։ Կարոտ եմ։ Ես Երևանը ձմռանն եմ սիրում, բայց ոչ սենց սաստիկ ցրտին, այն որ հավեսով իմ համար քայլեմ։ Իսկ հիմի ցուրտը չի թողում, որ վայելես։ Ինչևէ, բռնենք մեր երկարուձիգ ճանապարհը, ձյան մանր, մանր, մանր փաթիլների ներկայությունն ու առկայությունը զգալով գնանք մեր սենյակ, մի բաժակ տաք չայ եփենք, մերոնց հետ շփվենք։ Դեռ մարշրուտկում էի, որ Նարեկը զանգել էր, այդտենց։ Ու պատրաստվենք վաղվա օրվան։ Սիրելի հետևորդներ ջան։ Դե ինչ, երևի թե հենց այսքանով էլ սահմանափակ եմ, չգիտեմ ինչ նկարեցի, ինչքան նկարեցի, բայց թե հիմա մեր առօրյան այսպիսին էր։ Օրը այս ձևի անցավ։ Ագռավների կռկռոցը, ինչ գեշ է։ Այս պահին 6-ը անց է։ Սիրելիներ ջան։ Խաղք։